Այսօրվա մատուցված ավետարանական հատվածը Մատթեոս 14 գլուխ 13-21 համարներից է, ուր խոսվում է Հիսուսի մի մեծագույն հրաշքի մասին՝ հացի բազմացում վերնագրով։ Երբ Հիսուս լսեց Հովհաննէսի գլխատման մասին, նավակով գնաց ամայի մի տեղ։ Շրջանի քաղաքների բնակիչները այս լսելով գնացին նրա հետևից։ Երբ Հիսուս դուրս եկաւ նավակից, տեսաւ ժողովրդի մեծ բազմություն, գնաց նրանց եւ բժշկեց հիվանդներին։ Երեկոյան նրա աշակերտները մոտեցան Հիսուսին եւ ասեցին. «Տէր, ամայի մի տեղում ենք, եւ ժամանակն էլ շատ ուշ է։ Արձակիր այդ ժողովրդին, որպեսզի գնա շրջակա գիւղերը եւ ուտելիք գտնեն իրենց համար»։ Հիսուսը ասաց. «Հարկ չկայ, որ նրանք գնան, դուք նրանց ուտելիք տուէք»։ Նրանք ասացին Հիսուսին. «Այստեղ համարյա ոչինչ չունենք, բացի հինգ հացից եւ երկու ձկից»։ Հիսուսը ասաց. «Այստեղ բերէք դրանք»։ Եւ հրամայեց, որ ժողովրդին նստեցնեն խոտի վրա։ Ապա վերցնելով հինգ հացը եւ երկու ձուկը, աչքերը դէպի երկինք բարձրացրեց, օրհնեց, կտրեց հացերը եւ տուեց առաքեալներին, որոնք բաժանեցին դրանք ժողովրդին։ Բոլորը կերան, բոլորը կշտացան, եւ աշակերտները աւելացած կտորտանքները հաւաքեցին 12 զամբիւղ լցուած։ Ուտողները շուրջ 5000 հոգի էին, չհաշուած կանանց եւ երեխաներին։ Սիրելի հաւատացեալներ, Հովհաննէս Մկրտչի գլխատման լուրը լսելուց հետո Հիսուսը գնաց ամայի մի վայր։ Ի՞նչ պիտի հասկանանք Հիսուսի այս արարքից։ Տերը այսպես անելով մեզ սովորեցնում է, որ եթե ցավոտ, տխուր լուր կամ կորստի մասին ենք լսում, կիսվենք մեր Տեր Հիսուս Քրիստոս Աստծո հետ, խոսենք Աստծո հետ դրա մասին, այլ ոչ թե այս կողմ, այն կողմ տարածենք այդ նույնիսկ չստուգված լուրը։ Անհավատ մարդիկ չեն կարող մեզ մխիթարել, անհավատ մարդիկ ինչպե՞ս կարող են մեզ օգնել։ Աստված կարող է մեզ օգնել, Աստված կարող է մեզ մխիթարել։ Ժողովրդի բազմությունը Հիսուսի հետևից գնաց ամայի տեղ։ Մենք, երբ ճաշակենք Տիրոջ խոսքի քաղցրությունը, պիտի գնանք Աստծո տուն, լսենք Աստծո խոսքը։ Աստծո խոսքը հագեցնելու է մեր ամայի դարձած եւ քաղցած հոգիները։ Ով ծարաւ է Աստծո խոսքին, գալիս պատարագին մասնակցում է, հաղորդվելով, ճաշակելով Հիսուս Քրիստոսի մարմինը եւ արիւնը։ Հիսուս որտեղ որ գտնվում է, այնտեղ պիտի լինենք մենք, բոլոր հաւատացյալներս։ Իսկ Հիսուս իր տան մէջ է բնակվում, ուր որ գտնվում է երկնքի թագաւորը, այնտեղ պիտի լինեն իր զինուորները։ Երբեք կարեւոր չէ, թե ինչ դժուարութեան եւ նեղութեան ճանապարհով է Աստուած մեզ առաջնորդում, որպէս իր զաւակներ, այլ կարեւոր է, որ Աստուած մեզ առաջնորդում է։ Եւ եթե Աստուած է մեզ առաջնորդում, ուրեմն վստահ եղէք, ամէն անհարթութիւն, ամէն դժուարութիւն յաղթահարուած կը լինի մեզ համար։ Յիսուս նաւակից իջնելով տեսաւ բազմութիւնը։ Այսօր էլ, սիրելի ժողովուրդ, Աստծո աչքը տեսնում է մեզանից ամէն մեկին։ Այսօր էլ Աստված տեսնում է մեր լաւ, մեր վատ, մեր թերի կատարած գործերը։ Աստված տեսնում է մեր ապաշխարության ձգտող հոգիները։ Աստված տեսնում է մեր կարիքները, խնդիրները։ Հիսուս ոչ միայն տեսնող աչք ունի, Հիսուս նաև գթացող սիրտ ունի։ Հիսուս բժշկեց նախ հիվանդներին, նոր հետո կերակրեց քաղցածներին։ Հիսուս էլ այսօր բժշկում է հիվանդներին եւ կերակրում քաղցածներին։ Հիսուս նախ բժշկեց հիվանդներին, հետո նոր կերակրեց։ Ի՞նչ ենք հասկանում այստեղ։ Սա նշանակում է, որ մենք նախ հոգով բժշկվենք, հոգով առողջանանք, որից հետո մոտենանք Սուրբ Սեղանին եւ հաղորդություն ստանանք։ Եթե չես ապաշխարել, չես մաքրվել մեղքից, չես խոստովանվել հանցանքներդ, հաղորդություն ստանալդ ոչ մի արժեք չունի։ Աշակերտները Հիսուսին ասացին, որ ժողովրդին թողնի եւ արձակի, որովհետեւ ամայի մի տեղում են գտնվում։ Ամայի եւ անապատի նման է այն ժողովրդի հոգին, որոնք հեռու են Աստծուց եւ հեռու են Աստծո խոսքից։ Աշակերտները չէին տեսնում մարդկանց անապատ վերածված հոգիները, բայց դա հստակ տեսնում է Աստված։ Աստված անտարբեր չէ ոչ մի դատարկ ամայի հոգու նկատմամբ։ Աստված անպայմանորեն լցնում է, կերակրում է մեզանից ամեն մեկի հոգին իր սքանչելի եւ հրաշագործ խոսքով։ Աստված հագեցնում է մեզ հոգով եւ թե ֆիզիկապես։ Ցավոք, աշակերտների նման մենք էլ հաճախ մարդկանց նայում ենք միայն մարդկանց երևացող կողմից։ Աստծո համար չկա դատարկ փուչ հոգի, որը անկարելի լինի լցնել։ Աստծո խոսքը մեզ սովորեցնում է, որ ցանկացած մարդ կարող է եւ ի վիճակի է փրկվել, եթե ունի որոշում եւ մեծ կամք շարժվելու եւ գործածելու Աստծո կամքը իր կյանքում։ Հիսուս իր աշակերտներին ասաց. «Դուք կերակրեք ժողովրդին»։ Ի՞նչ ենք հասկանում այս խոսքից։ Այսօր մեզանից ամեն մեկը ունի պարտականություն։ Շատ կարևոր բանի մասին եմ ուզում խոսել։ Աստծուց միշտ պահանջում ենք եւ խնդրում ենք մեր այս կամ այն կարիքների համար։ Կյանքը փոխադարձ է։ Նախ պիտի կատարես քո պարտականությունները, նոր հետո պահանջես դիմացինից։ Միակողմանի չի լինում կյանքը, եւ ճիշտ չի, որ այդպես է։ Տերը կատարում է նրա կամքը, ով նախ եւ առաջ կատարում է իր Աստծո կամքը։ Երբեմն կարիք չկա աշխարհից ինչ-որ բան խնդրել կամ սպասել, երբ գիտենք, որ Արարիչ Աստված մեզ հետ է։ Ոչ մի բանի կարիք չունենք եւ չենք էլ ունենալու, եթե Հիսուս Քրիստոս ունենք մեր սրտում, հոգում եւ մտքում։ Հիսուս այսօր ասում է ամեն մեկիս. «Դուք տվեք նրանց»։ Հիսուս ուզում է, որ իր զավակները տալ սովորեն, սովորեն տալ, սովորեն օգնել, կարիքավորին օգնել, անտեսված մարդկանց երբեմն այցելել։ Այսօր Հիսուս ասում է մեզ. «Դուք պիտի տաք, պիտի տալ սովորեք»։ Չլինենք միայն պահանջատեր, պահանջներ ներկայացնող, պահանջենք վերադասից, պահանջենք միայն ղեկավարից, միայն պահանջենք, պահանջենք, պահանջենք դիմացինից։ Աստված ուզում է, որ մենք նախաձեռնենք, Աստված ուզում է, որ դու գործես, որ դու ստեղծես, որ դու շենացնես։ Եւ դա մենք կարող ենք, իհարկե կարող ենք, պարզապես չենք ցանկանում տալ, չենք ցանկանում անել։ Տալը միայն նյութի մասին չէ։ Կարող ենք սեր տալ, չենք տալիս սեր, այլ միայն ցանկանում ենք, որ մեզ սիրեն, որ մեր դիմացինը մեր նկատմամբ լինի սիրով լի։ Կարող ենք մխիթարել, չենք անում։ Անկարող ենք, միայն դիմացինից մխիթարություն մեր նկատմամբ ուզում ենք լոկ ստանալ։ Կարող ենք մի լավ, բարի խորհուրդ տալ եւ զլանում ենք, եւ այդպես շարունակ։ Այսօր բոլորը դարձել են դիմացինից պահանջող։ Պահանջում ենք եկեղեցուց, պահանջում ենք Աստծուց, պահանջում ենք քահանայից, պահանջում ենք բոլորից։ Աստված ասում է. լավ է տալ, քան թե ստանալ։ Եթե չես ուզում տալ, չես ուզում օգնել, չես ուզում ձեռք մեկնել, չես կարող ստանալ կամ ակնկալել ոչնչից, որ քեզ սատարեն։ Աստված ուզում է, որ տանք ու բաշխենք մարդկանց նախ Աստծո խոսքը։ Չէ՞ որ Աստծո խոսքը կշտացնում է բոլորի հոգիները։ Չէ՞ որ մարդ միայն հացով չի ապրում, այլ բոլոր այն խոսքերով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Աստծո խոսքը մարդու մտքին, սրտի, հոգու համար լիարժեք սնունդ է։ Աշակերտները ասացին Հիսուսին, որ գրեթե ուտելու բան չունեն, ունեն ընդամենը հաց եւ երկու ձուկ։ Աստված մեզանից շատ մեծ-մեծ բաներ չի պահանջում։ Աստված մեզանից միայն ակնկալում է կամեցողություն։ Եթե ունես փոքրիկ, շատ փոքրիկ կամեցողություն, ապա դա շատ լավ է։ Մեր հոժարակամ տվածին Աստծուն, տվածը Աստծուն, Աստված օրհնում է մեր տվածը, եւ այդ չնչին մեր կատարած զոհողությունը Աստծո օրհնանքով դառնում է լիություն շատ շատերի համար։ Աստված գործում է մարդկանց միջոցով։ Աստված ուզում է, որ մենք դառնանք իր գործակիցները։ Ուրեմն տուր քո 5 հացը եւ 2 ձուկը, այսինքն քո բարի գործը դիր Տիրոջ առջեւ եւ կտեսնես Տիրոջ հրաշքով կբազմացվի քեզ համար մեկի փոխարեն 50, 50-ի փոխարեն 100 եւ շատ ավելի։ Աշակերտները ասացին Հիսուսին, որ ոչինչ չունեն։ Այո, ճշմարտություն է, մարդու ունեցվածքը, որքան էլ որ նա ունենա, ոչնչություն է։ Ոչինչ է իր կարողությունները այնքան ժամանակ, երբ նա չի դնում Տիրոջ ձեռքի մեջ, որ Տերը օրհնի այն։ Ուրեմն մեր ունեցած չնչին արժեք կունենա միայն այն ժամանակ, երբ այն դնենք Աստծո ձեռքերում։ Մեր տվածը քիչը, մեր տված քիչը Աստծո օրհնանքով շատ շատերի համար դառնում է կենսական օգնություն եւ մեզ համար դառնում է օրհնություն։ Հիսուս հացերը կտրեց, մաս-մաս բաժանեց եւ տվեց ժողովրդին։ Ինչ ենք հասկանում այս խոսքից։ Աստծո խոսքը պիտի մաս-մաս կարդաս, նոր հասկանաս, դիմես քահանային։ Միանգամից կարդալ Սուրբ Գիրք, հասկանալ անկարելի է Աստծո խոսքը։ Բոլորը կերան եւ կշտացան։ Տիրոջ բարիքները բոլոր մարդկանց համար են։ Տիրոջ արևը, անձրևը բոլորի համար է, ոչ թե ինչ-որ մի խումբ մարդկանց համար։ Հրաշքով Տիրոջ բազմացրած հացը ժողովուրդը ճաշակեց եւ կշտացավ։ Աստծո գործերը միշտ կատարյալ են, սիրելի հաւատացյալներ, եւ անթերի են։ Ովքեր դեպի Աստծուն են գալիս, նրանք միշտ լիանում են, նրանք միշտ հագենում են։ Չկա մեկը, ով դեպի Աստված գա, ով դեպի եկեղեցի գա, քաղցած մնա, չկա այդպիսի բան։ Եթե Աստված ունենք, երբեք չենք լինի ծարաւած եւ քաղցած։ Հացի մնացած ավելցուկները աշակերտները հաւաքեցին։ Աստված մեզ տվել է ամեն ինչ, ամեն փոքր կամ մեծ բարիք, եւ դրանց նկատմամբ մենք իրավունք չունենք անփոյթ վարվել։ Աստված դեմ է, երբ բարիքը մսխվում է, վատնում ենք իր տվածը։ Ինչքան մարդիկ կան, որ կարոտ են մի կտոր հացի, ահավասիկ մեր 120 հազար հայորդիները Արցախում։ Ինչքան բարիքների նկատմամբ ենք անխնամ եւ անտարբեր։ Պիտի գնահատենք Աստծո տվածը, ամեն մի բարիք, եւ չփչացնենք ան։ Այդ խնայողաբար օգտագործենք, այլապես մի օր էլ մենք մի կտոր հացի կարիքի առջեւ կհայտնվենք։ Սիրելի հաւատացյալներ, հացի բազմացման այս հրաշալի դրվագը մեզ մեկ անգամ եւս մտորելու առիթ է տալիս, ամրացնելու մեր հույսը եւ հաւատը Տեր Հիսուս Քրիստոսի նկատմամբ, որ Տերը երեկ, այսօր, վաղը եւ յաւիտեանս մեր Հայրն է։ Հիսուսը մեր պահապան Աստվածն է։ Աստված մեզ տվել է ամեն բան, ամեն բան է տվել Աստված մեզ, լիացրել է ամեն մեկիս իր սիրով, Աստված զորացրել է հույսով մեզ, զինել է հաւատքով, որպեսզի երբեք չթուլանանք մեր կոչման, քրիստոնեական կոչման մեջ, չվախենանք անհիմն բաներից, այլ լցվենք լավատեսությամբ, փոքր անհանգստություններից չտխրենք, չհուսահատվենք եւ չչարանանք, չչարանանք մանր բաներից, մեկս մյուսից, կյանքի հոգսը թող չթուլացնի մեզ։ Հացի խնդիրը թող չլինի մեզ համար առաջնային, առանցքային թող երբեք չլինի։ Մեզ համար մղիչ ուժը Աստված է։ Ամեն ինչ տվողը նա է։ Ու եթե ունենանք նեղություն, ունենանք չլուծված խնդիրներ, վստահենք Աստծուն, որ իր անսահման ողորմությամբ պիտի հալվի ու վերանա ամեն մեղք, ամեն հանցանք, գնա գիշերը խորտակվի չար շղթաները եւ Տիրոջ մեծ բարեգործությամբ լցվի եւ լցվի մեր հոգիները, լցվի անսահման շնորհներով եւ լցվենք Տիրոջով, Տիրոջ իմաստությամբ ու քայլենք Տիրոջ ցույց տված ճանապարհով այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամեն։